Անվտանգության խորհրդի հարգելի անդամներ, ներկաներ, ինչպես արդեն տեղյակ եք, օգոստոսի 1-ից Ադրբեջանի զինված ուժերի նախարարձակողությունների հետևանքով շփման գծի տարբեր ուղություններում ստեղծվել է խիստ լարված իրավիճակ։ Ցավոք ունենք 2 զոհ և 14 վիրավոր։ Մեր խորին ցավակցությունն ենք հայտնում զոհերի հարազատներին, իսկ վիրավորներին մաղթում ենք շուտապույտ ապաքինում։ Ուզում եմ բարձր գնահատել պաշտպանության բանակի մեր բոլոր այն զինծառայողներին, ուժային կառույցների այն ներկայացուցիչներին, որոնք քաջաբար կատարում են հայնիկի պաշտպանության իրենց սուր պարտքը։ Պետք է արձանագրել, որ Ադրբեջանի այս գործողությունները կոպտորեն խախտում են 2020 թվականի նոյեմբերին կնքված եռակողմ հայտարարության դրույթները և իրենց մեջ պարունակում են ակնհայտ սադրանք ու վտանգ Արցախի ժողովրդի նկատմամբ։ Պետական մարմինները գործում են իրավիճակից ելնելով։ Իմ հրամանագրով արդեն հայտարարվել է մասնակի զորահավաք, ինչպես նաև քաղաքացիական պաշտպանության համակարգն անցել է բարձր պատրաստականության ռեժիմի նախազգուշական միջոցներ ձեռք բերելու նպատակով։ Մեր քաղաքացիների ցել ակնկալում ենք բարձր պատասխանատվություն ու զգոնություն առկա պայմաններում։ Իրավիճակը լիցքաթափելու և խաղաղ հանգուցալուծելու նպատակով Արցախում տեղակայված ռուսական խաղաղապահ զորակազմի հրամանատարության միջոցով կատարում են անհրաժեշտ քայլեր։ Ուստի դիմում են մեր բոլոր հայունակիցներին, խնդրելով պահպանել զսպվածություն և հանգստություն։ Այժմ արդեն կարող ենք ասել, որ այս փուլում որոշակի փոփոխություններ կան իրավիճակի լիցքաթափման հարցում, կապված և ռազմական իրադրության և բերձորի միջանցքի հետ։ Եվ նաև ուզում եմ նշել, որ որոշակի տրամադրություններ արդեն սկսվել է մեր երկրում, բացասական տրամադրություններ ռուսական խաղաղապահ առաքելության նկատմամբ, իհարկե նաև քննադատական մարդիկ օգտվելով առիթից բանակի նկատմամբ, բայց բանակը իրականում կատարել է բարձր իր առջև դրված խնդիրը,